կասեք, ինչու են բողոքի ակցիա իրականացնում եւ ի վերջո գործընթացում անհետ կորած զինծառայողների որոնողական այսպես աշխատանքների հետ կապված ինչ կա, առհասարակ այդ աշխատանքները կան, թե այդպես էլ ընդհատված մնացել են։ Փաստաթղթերով կան, իրականում չկա։ Ասվում է կա, բայց իրականում արդյունք չկա։ Մեզի արդյունքն է հետաքրքրում, ուրիշ ոչ։ Ինչ։ ԱԱԾ-ի հանձնաժողով կա, հա, նաև ԱԱԾ-ում այդ Հանձնաժողովը շուտվանից կա, դի ուրիշ հանձնաժողով է, դա միջգերատեսչական Այդ միջգերատեսչական հանձնաժողովը ինչ որ արդյունքներ գրանց մինչև առ այսօր։ Ես այդ հանձնաժողովի արդեն կազմից դուրս եմ եկել։ Ես հրաժարվել եմ, դիմումս գրել եմ, այդ կազմից շատ վաղուց արդեն տարուց ավել է ես դուրս եմ եկել։ ԱԱԾ պետի փոփոխության հետ կապ Չէ, դա ես որ դուրս եմ եկել, դեռ պարոն Աբազյանն ա եղել, կապ չունեցել։ Որևէ աշխատանք չի տարվել, թե Ես ասում եմ, ես մինչև հիմա ոչ մի բան չգիտեմ։ Մի րոպե կներեք։ Եթե Ադրբեջանն այդքան խաղաղասեր են, հա, փորձում ներկայացնել, հիմա ասում են խաղաղության խաղաղություն է, չենք նկատում, չենք տեսնում եւ այլն։ Այդ դեպքում այդ հումանիտար հարցերին ինչու ի վերջո լուծում չեն տրվում, ինչու միջազգային հարթակներում այդ հարցերը պարբերաբար չեն թմբկահարվում։ Ես այդ հարցերի պատասխանը ձեզի ոնց կարամ տամ, իրանց արածը, չարածը ես պետք է ասեմ, ինչ է ալնում, ինչ չի անում։ Չէ, իրանք չեն անում, ասենք, հումանիտար հարցեր, ասենք, փորձում են խոչընդոտել, ԴՆԿ-ների պատասխանները չեն ուզում մինչև հիմա մի հատ իմի բերեն, չեն ուզում մինչև հիմա այն մի հատ խնդիր կա, ճիշտ է, միշտ այդ հարցի վերաբերյալ, ասենք, պետ իշխանության ու ժողովրդի բաները, ձայները տարբերվում, ասենք, 5000 զոհ կամ, ասենք, 3860 զոհ։ Դե հիմա ասում են, իրանք ամեն անգամ մեզ շեշտում են, չէ, 5000 չի, 3000։ Թող ամեն զոհվածի անուն, ազգանուն նկարով հրապարակեն ու ապացուցենք, տենանք 5-ն ա, թե 3000։ Այսինքն, դաժե այդ փոքր հարցերը չի լուծվում։ Չի լուծվում։ Եվ ձեզ առնչվող քրեական գործը ինչ ճակատագիր ստացավ, հա։ Դատվում ենք։ Դատվում ենք, վաղը չէ մյուս օրը հերթական դատական նիստն է։ Խափանամիջոցը ճիշտ է փոխվեց, բայց այնուամենայնիվ գործը չի կարճվել, կա։ Չունեմ ոչ մի բան, չունեմ, ես հիմա սահմանափակում չունեմ, տեղաշարժվելու սահմանափակում չունեմ, երկրից կարամ բացակայեմ, վերջին նիստի վաղտ էլ անգամ գրավի բանն էլ էլի հելնում է։ Այդ հարցով Ձեր դեմ ցուցմունք տվողներն էլ ռազմական ոստիկանությունից։ Հոգի տուժողը։ 9 հոգու միանգամից այսպես, հա։ 9 հոգի տուժող։ Բայց նյութական, մարմնական չէ, որտեղ ես ոչ մեկին չեմ կպել։ Իրանց քաշքշոցի ընթացքում մեկի սառոշքն ա ճղվել, մեկի շլվարի ցեպն ա փչացել։ Այդ։